Անուն հայրենիքի Դավիթ Բեկաբար։ Շուրջ 2 տարի է, ինչ Դավիթ Բեկյան ուխտեր երիտասարդական հասարակական կազմակերպությունը որդեգրել է այս գաղափարախոսությունը եւ հայրենանվեր գործունեություն է ծավալում ինչպես մարզում, այնպես էլ հանրապետության այլ շրջաններում։ Օրերս մշակույթի կենտրոնի մեծ դահլիճում կայացավ կազմակերպության հաշվետու ժողովը, որը զուգակցվեց ուսանողներին ու երիտասարդներին նվիրված միջոցառմամբ։ Նախ եւ առաջ հանդիսատեսը ֆիլմի միջոցով հնարավորություն ունեցավ ականատես լինելու կազմակերպության երկամյա գործունեությանը։ Թվականի փետրվարի 16-ին ծնունդ առավ Դավիթ Բեկյան ուխտեր երիտասարդական հասարակական կազմակերպությունը։ Սյունիքի մարզպետարանի դահլիճում տեղի ունեցավ կազմակերպության հիմնադիր ժողովը։ Կազմակերպության հիմնադրումը ձեռնարկել էր Սյունիքի մարզպետ Սուրեն Խաչատրյանը։ Մարզի բոլոր տարածաշրջաններում նախապես ստեղծվել էին նախաձեռնող խմբեր, որոնք էլ գլխավորել են կազմակերպության ստեղծման աշխատանքները։ Հիմնադիր ժողովին մասնակցելու են եկել տարածաշրջանների նախաձեռնող խմբերի անդամներ։ Յուրաքանչյուր խմբից երկու անգամ հոգի ժողովում ընտրեց խորհրդի անդամ, որն ըստ հասարակական կազմակերպության կանոնադրության հանդիսանում է կազմակերպության ղեկավար մարմինը համագումարների միջև ընկած ժամանակահատվածում։ Հիմնադիր ժողովում Դավիթ Բեկյան ուխտեր երիտասարդական հասարակական կազմակերպության խորհրդի նախագահ ընտրվեց Ռուդոլֆ Սարգսյանը։ Հիմնադիր ժողովի մասնակիցները ծանոթացան կազմակերպության կանոնադրության առաջիկա անելիքների հետ, որը քննարկման ներկայացրեց հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Սուրեն Խաչատրյանը։ Դավիթ Բեկյան ուխտեր հասարակական կազմակերպությունը ստեղծվեց իմ նախաձեռնությամբ։ Կազմակերպությունը հավատացնում է, որ կարողացավ Հայաստանի Հանրապետություն իր ճանաչողությունը ունենա և իր մեծ հարգանքը, որովհետև Հանրապետության նախագահի, Հանրապետության վարչապետի և բոլոր հասարակական կազմակերպությունների կողմից ստացան հրավերքներ և մասնակցեցին բավականին բարձր մակարդակով, արժանապատիվ ձևով մասնակցեցին այդ բոլոր միջոցառումներին։ Եվ նաև Դավիթ Բեկյան ուխտեր հասարակական կազմակերպությունը կարողացավ բոլոր երիտասարդական կազմակերպություններին ծանոթացնել Սյունիքին։ Այսօր փառքաշուտ հավատացնում եմ ձեզ, որ Դավիթ Բեկյան ուխտեր հասարակական կազմակերպությունները մարզում բոլոր կազմակերպությունների կողմից բավականին լուրջ վստահության և հարգանք են արդեն արժանացել։ Այս փորձելակերպով կարողացավ լինել բոլորի համար սիրելի, հարգելի և նաև իրենք դարձան օրինակելի մեր վաղվա օրվա մեր սերունդների համար։ Մեզ մնում է մեկ բան՝ նրանց բարի երդմախտել։ Ես ուզում եմ նրա գործադիր մարմնին, նրա ղեկավարին, հանձինս Ռուդոլֆի բոլորին շնորհակալություն ասել կատարած աշխատանքների համար։ Իրենց հաջողություն մաղթենք, իրենց կանաչ ճանապարհ, և թող որ իրենք այսուհետ Սյունիքի կյանքով ապրեն, ինձ ոնց որ կապրեն իրենց ընտանիքի, իրենց ծնողի կամ իրենց երեխայի կյանքով։ Ես համոզված եմ, որ իրենք այդպես էլ շարունակելու են։ Դավիթ Բեկյան ուխտեր երիտասարդական հասարակական կազմակերպությունը հիմնադրման պահին ուներ 400 անդամ։ 2010 թվականի մարտի 28-ին տեղի ունեցավ նորաստեղծ երիտասարդական հասարակական կազմակերպության Անդրանիկ համագումարը, որին մասնակցելու են եկել Կապանի, Քաջարանի, Սիսիանի, Գորիսի, Մեղրու, Ագարակի երիտասարդական պատվիրակությունները։ Համագումարի աշխատանքներն սկսելուց առաջ պատվիրակություններն ու հյուրերն այցելեցին Դավիթ Բեկի հուշահամալիրի մերձակա հրապարակ և պսակներ դրեցին հուշարձանի պատվանդանին։
Այնտեղ էլ կապանի Ալեքսանդր Շիրվազադեի անվան պետական դրամատիկական թատրոնի ուժերով բեմադրվեց հատված Դավիթ-բեկ ներկայացումից։ Այնուհետև կապանի մշակույթի կենտրոնում տեղի ունեցավ Դավիթ-բեկյան ուխտերն երիտասարդական հասարակական կազմակերպության համագումարը։ Մոտ 500 պատվիրակներին ողջունեց հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Սյունիքի մարզպետ Սուրեն Խաչատրյանը։ Ներկաներին ողջունեցին ու կազմակերպության առաջիկա խնդիրների մասին իրենց նկատառումներն արտահայտեցին Դավիթ-բեկյան ուխտերի երիտասարդական հասարակական կազմակերպության խորհրդի նախագահ Ռուդոլֆ Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գեներալ-մայոր Պողոս Պողոսյանը, հայկ հաստատության տնօրեն Բաբկեն Վարդանյանը։ Համագումարը հրճակեց կազմակերպության կարգախոսը՝ հանուն հայրենիքի Դավիթ-բեկաբար։ Անդրանիկ համագումարից հետո Կապան, Գորիս, Սիսիան, Մեղրի, Ագարակ, Քաջարան քաղաքներում հիմնվեցին կազմակերպության տարածքային խորհուրդներ։ Յուրաքանչյուր խորհրդում ընտրվեցին նախագահ, նախագահի տեղակալ և պատասխանատու քարտուղար։ Մեզ հաջողվել է կազմակերպել և պատշաճ մակարդակով անցկացնել երկու տասնյակից ավելի խոշոր հանրապետական մասշտաբի միջոցառումներ, որոնց մասնակիցներն են եղել հանրապետությունում, Արցախում, Ջավախքում և Սփյուռքում գործող 3 տասնյակից ավելի երիտասարդական հասարակական կազմակերպությունների 1700 անդամներ։ Արագացում կհաղորդենք մեր հասակակիցների առաջխաղացմանը, ավելի հաճախակի կտեսնենք նրանց նախաձեռնողների շարքերում։ Եվ որպես այս ամենի արդյունք, մարզի հանրապետության համար կարևոր և վախտորոշ որոշումներ ընդունելիս ավելի վստահ և վճռորոշ կհնչիմ մեր եսը։ թվականի մարտի 10-ին Սյունիքում տեղի ունեցավ մինիֆուտբոլի մարզային առաջնություն՝ մարզի ուսումնական հաստատությունների թիմերի մասնակցությամբ։ Առաջնությանը, որն ունեցավ քաղաքային ու մարզային փուլեր, մասնակցեցին 14 թիմ։ Մարզային փուլի հաղթող ճանաչվեց Գորիսի պետական համալսարանի թիմը։ 2010 թվականի ապրիլի 24-ին մարզի 6 քաղաքներում միաժամանակ կազմակերպված հավաքներում երիտասարդները ստորագրեցին հայոց ցեղասպանությունը դատապարտող պաստառներ, ընդունեցին ամակի տեքստ, ուղված Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ-ի արտակարգ և լիազոր դեսպան Մարի Յովանովիչին։ Մենք կազմակերպել ենք Սյունիքի մարզում բողոքի ակցիա, պատրաստել ենք ճանաչել և դատապարտել խորագրերով պաստառներ, և մարզի բոլոր քաղաքներում այդ ակցիան միաժամանակ կատարվեց, և միջոցառման բոլոր մասնակիցները ստորագրում էին այդ պաստառների վրա։ Այդ ստորագրությունները 6 պաստառները, մոտ 40-ից 50,000 ստորագրություններով։ Մենք եկել ենք այստեղ, հանձնել ենք դեսպանին, և մինչև օրս պատասխանը չկա։ Նույն օրը Կապանում մեծ եղեռնի զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողի մոտ տեղի ունեցավ ծառատունք։ Երիտասարդները մաքրեցին Արցախյան պատերազմում զոհված ազատամարտիկների հուշահամալիրների տարածքը։ Եղերնի 95-րդ տարի լիցի արդիվ տնկեցին 95 ծառ։ թվականի մայիսի 25-ից 28-ը Հայաստանի, Ջավախքի, Արցախի, Սյունիքի ակտիվ գործունեություն իրականացնող 37 հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, թվով 150 հոգի, այցելեցին Սյունիքի մարզ, ծանոթացան Սյունիքի պատմությանը, պատմամշակութային և դիտարժան վայրերին. Զորաց քարեր, Տաթևի վանք, Աքսել Բակունցի տուն թանգարան, Հին Խնձորեսկ և Մխիթար Սպարապետի գերեզման, Խնձորեսկի պատմության թանգարան, Վահանավանք, Հալիձորի բերդ։ Հյուրերն այցելեցին նաև ազատագրված տարածքներ, Քաշաթաղում հանդիպեցին հայկական դպրոցի սաների հետ։ Այցի ավարտին Գորիսի մշակույթի կենտրոնում տեղի ունեցավ գիտաժողով, Սյունիքը հայոց պետականության հենասյուն թեմայով։ Շատ հաճելի է, որ նման բաներ կազմակերպում է, որպեսզի երիտասարդությունը համատեղ տարբեր հասարակական կազմակերպության երիտասարդներ հավաքվում են, համատեղ տարբեր երիտասարդության վերաբերող հարցեր են քննարկում, և դա շատ գովելի փաստ է։ Եվ Երանի այսպիսի միջոցառում միշտ լինեն, որտեղ մեր երիտասարդությունը շատ պետք ունի մեր պատմությունը իմանալու։ Եվ վերջով ուզում եմ շնորհակալություն հայտնել ամեն մեկ անդամի, կազմակերպողներին 1-1։
2010 թվականի հունիսի 1-ին Սևան ազգային պարկում միասին շարժման կողմից կազմակերպված 4-օրյա դասընթացի ժամանակ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը հանդիպեց Դավիթ Բեկյան ուխտեր հասարակական կազմակերպության պատվիրակության հետ։ Հայաստանի Հանրապետության նախագահը հետաքրքրվեց հասարակական կազմակերպության գործունեությամբ։ 2010 թվականի սեպտեմբերի 14-ին հասարակական կազմակերպությունը ակտիվ մասնակցություն ունեցավ Կապան քաղաքի ծննդյան օրվան նվիրված համայնքային տոնահանդեսին։ Ուշագրավ էր հատկապես հասարակական կազմակերպության պատրաստած տոնական տորտը։ Տորտը կտրելու պատիվը տրվեց Կապանի պատվավոր քաղաքացի Գրիգոր Համբարձումյանին։ 2010 թվականի սեպտեմբերի 21-ին Կապանի Ալեքսանդր Շիրվազադեի անվան պետական դրամատիկական թատրոնում կազմակերպության անդամների մասնակցությամբ տեղի ունեցավ համերգ երեկո, նվիրված Հայաստանի անկախության հերթական տարեդարձին։ Հայաստանի անկախության տոնը հասարակական կազմակերպությունը նշեց նաև 2011 թվականի սեպտեմբերի 21-ին 350 երիտասարդների մասնակցությամբ։ Տեղի ունեցավ երթ Կապանի Գարեգին Նժդեհի անվան հրապարակից դեպի Բաղաբուրջի հուշահամալիր, որտեղ եւ հարգանքի տուրք մատուցվեց Արցախյան պատերազմում զոհված կապանցիների հիշատակին։ թվականի հոկտեմբերի 15-ին Կապանում Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի մասնակցությամբ տեղի ունեցավ բազմաբնակարանային համալիրի հիմնարկեք։ Կապանյան հիմնարկեքը, որը վերածվեց տոնախմբության, կազմակերպվեց Դավիթ Բեկյան ուխտեր հասարակական կազմակերպության ջանքերով։ թվականի հոկտեմբերի 16-ին Գորիսում Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի մասնակցությամբ նշվեց քաղաքի հիմնադրման 140-ամյակը։ Համաժողովրդական տոնակատարության մի քանի միջոցառումների ակտիվ մասնակցություն ունեցավ Գորիսի կազմակերպությունը։ Տարածքային կազմակերպության խորհուրդը ստանձնել էր նաև տոնական տորթի պատրաստումը։ թվականի դեկտեմբերի 1-ին Ծովի մակերևույթից 2200-2600 մետր բարձրության վրա գործարկվեց Լեռ Էքս հանքարդյունաբերական ձեռնարկությունը։ թվականի փետրվարի 5-ին Քաջարանի ձմեռային մարզաբազայի տարածքում տեղի ունեցավ Կապանյան ձմեռ զանգվածային տոնակատարությունը, որին մասնակցում էին մոտ 700 մարդ։ Անցկացվեցին մարզական, առողջարարական և երաժշտական բազմաբնույթ միջոցառումներ, ազգային ավանդական խաղեր։ Նմանատիպ տոնակատարություն նույն վայրում անցկացվեց 2012 թվականի փետրվարի 11-ին ևս։ թվականի մարտի 1-ին մարզի բուհերի միջին մասնագիտական ուսումնական հաստատությունների և ավագ դպրոցների վոլեյբոլի թիմերի միջև տեղի ունեցավ վոլեյբոլի մարզային առաջնություն։ Եկել ենք էջ միասնից, հայ միասնության խաչ արեգորդական հասարակական կազմակերպություն ենք ներկայացնում։ Մեր կազմակերպությունում ունեին երիտասարդներ, հրավերը ստացանք Դավիթ Բեկյան ուխտեր կազմակերպության կողմից, որոշվեց, որ պետք է մասնակցենք։ Մենք Երևանից ենք, ՀԱՅՄ թիմն ենք ներկայացնում, մենք երկու թիմ ունենք, աղջիկի և տղաների թիմը։ Կարևորը, որ մենք մասնակցում ենք, ահագին նոր ծանոթություններ կձեռք բերենք ստեղ, նոր գործընկերներ կձեռք բերենք ստեղ, ու սպորտը շատ լավ միջոց է այդ առումով։ Սյունիքում ինչ-մա շատ բարձր կասեի, որտեղ Հայաստանի առաջնությունները առանց Սյունիքի մասնակցության վերջի 10 տարին և ավելին կասեմ չի անցկացվել։ 2011 թվականի մարտի 26-ին Կապանի մշակույթի կենտրոնում տեղի ունեցավ հասարակական կազմակերպության հիմնադրման տարեդարձի նվիրված համաժողով, որի ընթացքում կազմակերպության խորհրդի նախագահ Ռուդոլֆ Սարգսյանը ներկայացրեց հաշվետվություն անցած 1 տարում կատարած աշխատանքների մասին։ Կատարվեցին նաև հասարակական կազմակերպության անդամների պարգևատրումներ։ 2011 թվականի ապրիլի 21-ին Երևանում ձևավորվեց Դավիթ Բեկյան ուխտեր երիտասարդական հասարակական կազմակերպության մայրաքաղաքային կազմակերպության խորհուրդը։
2011 թվականի ապրիլի 22-ին ողոք երթ կազմակերպեցին դեպի ԱՄՆ-ի դեսպանատուն։ Մասնակիցները նույն պահանջով նորից նամակ հանձնեցին դեսպան Մարի Յովանովիչին։ Նամակում մասնավորապես նշվել է. «Ուզում ենք հավատալ, որ Սյուն դիմում անպատասխան չի մնա, ինչպես 2010 թվականին»։ Համոզված ենք, ամերիկացի մեր հասակակիցները դատապարտում են ցանկացած ցեղասպանություն, և ուրեմն ԱՄՆ-ի ինչպես գերհզոր տերության կողմից գենոցիդի ճանաչումն ու դատապարտումը անտարակույս կխթանի աշխարհով մեկ ընթացող գործընթացի ամբողջական իրականացմանը։ Միայն համատեղ ջանքերով կարող ենք հասնել պատմական արդարության հաղթանակին։ Ամեն տարի համանման միջոցառումներ են կազմակերպել նաև մարզի այլ համայնքներում։ 2011 թվականի ապրիլի 24-ին Դավիթ Բեկյան ուխտեր հասարակական կազմակերպության Ագարակի տարածքային կազմակերպություն Ագարա քաղաքում կազմակերպեց ջահիեր։ թվականի մայիսի 9-ին հաղթանակի և խաղաղության տոնի կապակցությամբ Դավիթ Բեկյան ուխտեր հասարակական կազմակերպության մոտ 50 ներկայացուցիչ այցելեցին Կապանի Շմավուն Մովսիսյանի անվան պատմության թանգարան։ 2011 թվականի հուլիսին կազմակերպության 4 անդամ մասնակցեց Եղեգնաձորում անցկացվող դասընթացներին, կազմակերպված Ամառային Ակադեմիա հասարակական կազմակերպության կողմից։ 2011 թվականի հուլիսի 12-ին Երևանի գրասենյակում տեղի ունեցավ հանդիպում Լիոնս միջազգային բարեգործական կազմակերպության Հայաստանի կառույցի ղեկավարի հետ, և ձեռք բերվեց պայմանավորվածություն մարզում անվճար բուժօգնություն կազմակերպելու նպատակով։ Իրականացման ժամկետը 2012 թվականի 3-րդ եռամսյակ։ 2011 թվականի օգոստոսի 1-ին հասարակական կազմակերպության 20 անդամ մասնակցեց Սևան ազգային պարկում միասին շարժման կազմակերպած 4-օրյա դասընթացին։ Հասարակական կազմակերպության անդամների մասնակցությամբ նման դասընթացներ տեղի ունեցել նաև 2010 թվականի հունիսին։ 2011 թվականի օգոստոսի 8-ին հասարակական կազմակերպության 18 անդամ մասնակցեց Շուշիում կազմակերպած հնգորյա երիտասարդական ճամբարին։ 2011 թվականի նոյեմբերի 15-ին կազմակերպվեց հասարակության միջազգային օրվա նվիրված ծառատունք Գորիսից Կապան ձգվող Մայրուղու, Կապան քաղաքի մուտքից մինչև ավտոնորոգման գործարան ընկած հատված ճանապարհի երկու եզրով, տնկվել է 300 սոսի։ 2011 թվականի նոյեմբերի 17-ին ուսանողների միջազգային օրվա նվիրված ներկայացում Կապանի Ալեքսանդր Շիրվազադեի անվան թատրոնում, որին մասնակցություն ունեցան Կապանի ուսումնական հաստատությունների խմբերը, օրվա արդիվ բազմաթիվ ուսանողներ արժանացան պարգևատրությունների։ 2011 թվականի դեկտեմբերի 15-ից 18-ը Ծաղկաձորում կազմակերպվեց քննարկում երիտասարդությանը մտահոգող հարցերի շուրջ, որին մասնակցում էր ցյունեցի 50 երիտասարդ։ 2011 թվականի դեկտեմբերի 30-ին Տարեմուտի հանդես Կապանում մարզի 150 երիտասարդների մասնակցությամբ։ 2012 թվականի հունվարի 28-ին Հայոց ազգային բանակի հիմնադրման 20-ամյակի կապակցությամբ Դավիթ Բեկյան ուխտեր կազմակերպության 50 անդամ այցելեց Երիցվանքի մերձակայքում տեղաբաշխված զորամաս, ծանոթացան զինվորների առօրյային։ 2012 թվականի հունվարի 30-ին Հայաստանի Հանրապետական Կուսակցության Քաջարանի տարածքային կազմակերպության երիտասարդական թևի հետ համատեղ Քաջարանի մշակույթի կենտրոնում տեղի ունեցավ գրական երաժշտական երեկույթ, իսկ մինչ այդ երիտասարդներն այցելեցին Արցախյան պատերազմում զոհված քաջարանցիների հիշատակը հավերժացնող հուշահամալիր։ Դավիթ Բեկյան ուխտեր երիտասարդական հասարակական կազմակերպության և Հայաստանի Հանրապետական Կուսակցության Սյունիքի երիտասարդական կազմակերպության թվով 150 երիտասարդ մարտի 5-ին այցելեցին պարապետ Վազգեն Սարգսյանի տուն-թանգարան, ծանոթացան պարապետի կենսագրությանը և անցած մարտական ուղին։ Հաջորդ օրն այցելեցին Եռաբլուր և հարգանքի տուրք մատուցեցին Արցախյան հերոսամարտում զոհված ազատամարտիկների հիշատակին։ Պանթեոնից հետո եղան Մայր Հայաստան ռազմական թանգարանում, որտեղ թանգարանի տնօրեն Ավակարությունյանը ներկայացրեց Արցախյան հերոսամարտում զոհված ազատամարտիկների, ինչպես և մեծ հայրենականում զոհված հայորդիների սխրանքները։ 2012 թվականի հունվարի 13-ին Մայրաքաղաքի Օջախ ռեստորանային համալիրում ավանորի արդիվ կազմակերպած միջոցառմանը, որին ներկա էր Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, մասնակցում էին նաև Դավիթ Բեկյան ուխտեր հասարակական կազմակերպության պատվիրակությունը 6 հոգուց բաղկացած։
Անցած 2 տարում Դավիթ Բեկյան ուխտեր երիտասարդական հասարակական կազմակերպությունը հեղինակ է եղել բազում միջոցառումների, նախաձեռնությունների, ձեռնարկումների, որոնք վերջին հաշվով ավելի բովանդակալից ու հետաքրքիր են դարձրել մարզի երիտասարդության առօրյան։ Որոշ միջոցառումներ արտացոլելով երիտասարդության մտածումներն ու ձգտումները առանձին դեպքերում ունեցան համահանրապետական նշանակություն։ Այսուհետ ևս ինչպես նախորդ 2 տարում մեր նշանաբանն է լինելու հանուն հայրենիքի Դավիթ Բեկաբար, ծնված 1920 թվականի օգոստոսի 25-ին Գարեգին Նժդեհի գիտակցությամբ, որ տևական ժամանակ Լեռնահայաստանի բնակչության ոգևորության աղբյուրը դարձավ, որ այսօր ոգևորում է հազարավոր պատանիների ու աղջիկների, նորանկախ Հայաստանի կառուցման դժվարին ու պատասխանատու ճանապարհին։ Այսօր արդեն կարող ենք ասել, որ Դավիթ Բեկյան ուխտեր երիտասարդական հասարակական կազմակերպությունը նախադեպը չունեցող կազմակերպություն է Սյունիքում, որն ունի պատկառելի ներկայություն մարզի հասարակական կյանքում։ Ֆիլմը մանրամասն հաշվետվություն էր այն ուղու, որն անցել է կազմակերպությունը։ Նախագահ Ռուդոլֆ Սարգսյանին այլ բան չէր մնում ասելու, քան ողջունել ներկաներին և մեկ անգամ ևս շնորհավորել երիտասարդներին։ Դեկտեմբերյան այս օրերին ողջ հանրությունը նշում է ուսանողության միջազգային օրը։ Երիտասարդներիս մեջ ուսանողությունը համարվում է այն սերուցքը, ումից սկիզբ են առնում բոլոր նախաձեռնությունները, նոր մտահղացումներն, ում շուրջը համախմբում են բոլորը։ Նոր առաջ շարժվելու ճանապարհը նրանք են ցույց տալիս։ Ուրախությամբ պետք է արձանագրել, որ մեր մարզի երիտասարդությունը ունի նման պոտենցիալ հնարավորություններ, վստահորեն կատարում է իրեն վերապահված առաքելությունը։ Ուրախալի է նաև այն, որ այսօր մեր մարզում առավել մեծ տեղ է տրված երիտասարդներիս ինքնադրսևորման համար։ Մարզի ղեկավարության աջակցությունը, սատարող ամուր ձեռքը տեսանելի են բոլոր բնակավարներում։ Վերջին տարիներին մարզում բավականին ակտիվացել են հատկապես երիտասարդական կազմակերպությունների գործունեությունը։ Համեմատաբար կարճ ժամանակահատվածում կարողացավ Սյունիքի երիտասարդի մեջ խանդավառություն արտասնել մարզի պետության կառավարման հարցերում նրա դերի մասնակցության կարևորությունը շեշտել։ Սյունիքի երիտասարդը դարձավ մեր շուրջը կատարվող քաղաքական իրադարձությունների մասնակիցը, իր պատմական մշակութային արժեքները հանրապետությունում և նրա սահմաններից դուրս իր հասակակիցների ներկայացնող։ Մեր տեղն իմացան, մեզ հետ հաշվի են նստում, հարգում մեր կարծիքը, ամենաբարձր ացաններում քննարկման ու ընդօրինակման առարկա դարձնում մեր բարձրացրած հարցերը։ Համոզված եղեք, մեր տեղական ներքին խնդիրներն ու հոգսերը, նրանց լուծման եղանակները մեզանից լավ ոչ ոք չգիտի։ Ներկաներին ողջունեց նաև Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը։ Մարզպետը ձեռնունայն չէր եկել, մարզի ուսումնական հաստատությունների մի խումբ լավագույն ուսանողների արժանացրեց շնորհակալագրերի ու դրամական պարգևների։ Սիրելի երիտասարդներ, թույլ տվեք շնորհավորել ձեզ երիտասարդության և ուսանողների միջազգային օրվա կապակցությամբ և առիթից օգտվելով թույլ տվեք ձեր և մեր բոլորի սառնից շնորհավորել Դավիթ Բեկյան ուխտեր հասարակական կազմակերպության խորհրդի նախագահ Ռուդոլֆ Սարգսյանի փոխքաղաքապետի նշանակման առումով։ Սիրելի երիտասարդներ, ամեն անգամ նման հանդիպումները ուրախացնում են, հարավորվում ենք ձեր իդեմս ձեզ Սյունիքի միասնական հավաքական ուժը տեսնելով։ Ես համոզված եմ, որ մենք 88-ին պատերազմի դաշտ նետվածներս իմ մարտական ընկերների հետ միասին այսօր առավել քան վստահ ենք, որ մեր երկրի վաղվա և ընդհանրապես բոլոր մարտահրավերներին
պատրաստական ուժը կա, ոգին կա, դուխը կա իդեմս ձեզ։ Ես համոզված եմ, որ Սյունիքը եւ ընդհանրապես Հայաստանի սահմանները միշտ լինելու են անսասան, միշտ լինելու են պաշտպանված։ Կանզի նման ուժ, նման ոգի, նման դուխ արդեն մենք ունենք Սյունիքում։ Սիրելի երիտասարդներ, ես ցանկանում եմ, որ դուք միշտ լինեք միասնական։ Մենք ստեղծել ենք այս 3 տարիների ընթացքում ամենակարևորը, մենք ստեղծել ենք միասնական գաղափարը, մենք ստեղծել ենք Սյունեցի երիտասարդի բարեկամությունը, մենք ստեղծել ենք այն կարևորագույն ուժը, որը բոլոր առումներով պատրաստական է լինելու հանուն Սյունիքի Դավիթ Բեկաբար։ Միջոցառումն ավարտվեց տոնական համերգով։